ԽՍՀՄ կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանի անվան պուրակն այսօր կրկին մարդաշատ էր, կրկին հուզմունքը միախառնվել էր ուրախությանը, մարդկանց կրկին հպարտության զգացումներ բարուրել։ Շուշիի շրջանից այս երիտասարդները շուտով կրելու են զինվորական համազգեստն ու սերտելու են ռազմական այբուբենը։ Նրանք վաղվա սահմանապահներն են, մշտարթուն զինվորները։ Նրանց բանակային կյանքի յուրաքանչյուր քայլից է կախված երկրի անդորը։ Եթե գնանք 90-ական թվականները, ապա հիշեք ինչպիսի պայմաններում էինք եւ ադրբեջանական միջավատանները զինված բանակի դեմ մենք ունեինք դեռևս ինքնաշեն ինչ-որ զենքեր ու այսօր փառք Աստծո Արցախի բանակը տարածաշրջանի ամենաուժեղագույն բանակներից մեկն է եւ մեր սերունդը գնում է նորից դա ապացուցելու համար։ Ճիշտն ասած, տղաներից արդեն երրորդն ճանապարհում բանակ, մեկը նույն զգացողությունն է, առաջինը երրորդը։ Ուղղակի ցանկանում եմ խաղաղություն ունենալ, իրանց պարտքը բարով կատարեն, անփորձանք ծառայություն, խաղաղության վերադարձ, մենք իրանց շատ ենք սիրում, Աստծո աչքի թող իրանց վրա լինի միշտ։ Այսօր տոնական էր բոլորի տրամադրությունը։ Բանակ ճանապարհելը վաղուց տոնախմբություն է, չէ՞ որ ոչ բոլորինը վստահվում հայրենիքի պաշտպանության սուրբ գործը։ Արցախյան գոյամարտի վետերաններ, ծնողներ, դպրոցականներ ու նախադպրոցական հաստատության սաներ զինակոչիկների հետ շուրջ պար են բռնում, տոնական տրամադրությամբ օրը դարձնում ամոռանալի։ Որ հարկ եղած դեպքում իրենք էլ կասնեն Նելսոն Ստեփանյանի, ասել է թե իրենց պապերի ու հայրերի հերոսական մարտական ուղին վստահեցնում են 18-ամյա այս երիտասարդները։ Ուրախ եմ, որ մեր հայրերը ու մայրերը նստելու են իրենց տունը եւ հանգիստ իմանալու են, որ մենք պաշտպանում ենք մեր սահմանները։ Գնալու եմ եւ նորմալ ծառայելու եմ եւ ժամանակին գալու եմ իմ ծնողներին մոտ նորից։ Նորակոչիկներին այնուհետև սպասում են Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում, որ սահմանին կրակոցներ չհնչեն եւ փորձությունները փորձանք չդառնան տղաների համար։ Շուշիի զինկոմիսարն այս տարի արդեն 4-րդ անգամ է զորակոչ անցկացնում։ Երկրի պաշտպանությունը այսօրվա երիտասարդներին է վստահված։ Պատերազմի թողուբոհով անցած Շուշիի զինկոմիսարը հասցրել է շփվել բանակ զորակոչվող տղաների հետ, հայրենասիրության ու նվիրումի հզորալիքը նկատել։ Համոզված եմ, որ մեր տղաները ավելի լավ, ավելի ուժեղ, ավելի հմուտ կանեն, քան մենք ենք արել մեր ժամանակ։ Մեր բանակում հիմա մեր սպաները մտածում են զինվորի մասին, ինչպես իրենց եղբորի և երեխաների համար։ Թե ով որ զորամասում է ծառայելու, որոշում են նորակոչիկները վիճակահանությամբ։ Սամվել Բալայան, Հովիկ Առաքելյան, օր։